Եկել եմ, հարց ունեմ։ Նախ բոլորին շնորհավորում եմ հայրենատեր մարդկանց եւ հավատքով մեր Տիրոջ Սուրբ Ծննդյան հրաշալի առիթով եւ մաղթում չարիքից զերծ Հայաստան։ Իմ հարցը հետեւյալն է։ Անցյալ անգամ նիստը հետաձգվեց, որտեղ ներկա չէին պարոն Իգոր Սարգսյանը եւ Կարո Օկումուշյանը։ Եվ դուք ասացիք, որ պիտի հետապնդեք, պատճառը պարզեք եւ նաեւ ըստ պատշաճի կամ ըստ արժանվույն պատասխանատվության ենթարկեք այդ անփույթ, եթե չասեմ անպատասխանատու, անհարգալից դատարանի նկատմամբ վերաբերմունքի համար։ Արդյոք պարզեցիք ինչն էր պատճառը եւ ինչու ներկա չէին եւ այդ պատճառով հետաձգվեց նիստը, որտեղ պիտի քննվեին այս ապացույցների ամբողջ ծավալը։ Ուրեմն ստացել ենք այդ նույն օրը, այդ նույն օրը դատարանում ստացվել էր գրություն, որը որ պատճառաբանել էին, որ ծանրաբեռնվածության պատճառով, այսինքն աշխատակազմի սղության պատճառով չէին կարողացել մեղադրյալների ներկայությունը ապահովել դատական նիստին։ Սրա մասին է խոսքը։ Ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում դատարանի եւ դատարանում քննվող գործերի նկատմամբ բացարձակ հարգանք գոյություն չունի։ Սա արձանագրեմ որպես փաստ։